biztos, arra a sushi oda, ami nincs volt ütés, arra van az átrajtő, pataszlanak, valami kész. Բեկջանյան Ռուզան Պլեխանի Այժմ դպրոցանում մեր նաև լրացուցիչ կտեղում Հակատյան Մկրտիչ Գեղամի Արգելի Մասնակից հետ Այժմ ես Լուիզա Պաղուկի Ռևազյան Կան դպրոցներ, որտեղ մարդիկներ չեն հայտարարում, որտեղ գյուղում չկա որևէ մեկը, որը հավաստագիր ունենա։ Այս հարցերի նկատմամբ մենք շատ ավելի ուշադիր ենք և հորդորում ենք հավաստագիր ունեցող Երևանը բնակ կամ մարզային քաղաքաբնակ տնօրենների թեկնածուներին առաջադրվել գյուղական դպրոցներին։